Շնորհակալ եմ բոլոր մարդկանց այս մեծ արձագանքի համար, իմ կողմից անսպասելի։ Ես ուզում եմ այս պահին անել շատ կարևոր հայտարարություն իմ արարքի հետ կապված։ Իմ արարքը սա բացառապես հայ տղամարդու, թասիբով հայի արարքա, որը որ երբևիցե չի հարում ինչ-որ քաղաքական ուժի, ունի իր սեփական կարծիքը և ունի իր տեսլականը այս ամենի վերաբերյալ։ Իմ ցանկությունը եղել է բացառապես անել այն, որ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում չծածանվի Ադրբեջանի դրոշը, և ամենակարևոր բանը, որ երբեք չմտածեմ, որ հայերը սովորում են կամ փորձում են հարմարվել ինչ-որ սիտուացիաների։ Ես ցավում եմ այն կարծիքների համար, որ ովքեր որ մտածում են, որ կարող է իմ արարքը անդրադառնա վատ կերպով մեր սահմանում կանգնած մեր տղաների, ես աղոթում եմ այդ տղաների ու այն մարդկանց համար, ովքեր պահում են իմ սահմանները, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ու վստահ եմ, որ եթե կան այդպիսի մարդիկ, ովքեր պարծում են, որ ես պետքա չանեի որովհետև, թող կարծեն իրենց տանը ու փակցնելով Ադրբեջանի դրոշը իրենց տանը, փարատվեն դրանով։ Ես շնորհակալ եմ բոլոր մարդկանց, այն հայերին, ովքեր կանգնած էին իմ մեջքի հետևում, ովքեր կանգնած էին մինչև այս ուժան ոստիկանության դիմաց ու սատարում էին ինձ։